պատվիրակության են դրվում Ազգային ժողովի պատգամավորներ Ալեն Սիմոնյանի, Ռուբեն Ռուբինյանի, Արմեն Խաչատրյանի կողմից ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 64, դեմ 0, ձեռնպահ 21, որոշումը ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված 1899 թվականի հուլիսի 29-ի եւ 1907 թվականի հոկտեմբերի 18-ին Հաագայում ընդունված միջազգային վեճերի խաղաղ կարգավորման մասին կոնվենցիաները վավերացնելու մասին օրենքի նախագիծը քվեարկություն։ Կողմ 73, դեմ 0, ձեռնպահ 14, որոշումը ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 64, դեմ 0, ձեռնպահ 23, որոշումը ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Տիկին Ղազարյանի ձայնը հաշվեք, խնդրում եմ։ Կողմ 64, դեմ 6, ձեռնպահ 16։